Wat kan u wel? Kan men komen? Als er naar Habano. Hayat geçen bir için eline lobaris bırakan kasnak erkutçum. İlk tarak edin onun ayıp kırtakan yerku tıragir, lavagun, usanor ve yerimen kırtakuşak tıragre. Ay tıragrevum, ընդգրկված էին հիմնականում Հայաստան, Արցախ եւ Ջավախ։ Եվ Ջավախը 2005 թվականից առ այսօր ամեն տարի մեկ գերազանց ուսանողի տալիս է Երեմյան կրթաթուշակ։ Երեմյան, որովհետեւ այս կրթաթուշակի հիմնադիր անդամները Երեմյան ընտանիքներից են սերում։ Իսկ այժմ այս Երեմյան կրթաթուշակի հանձնախմբին միացել են բարերարներ, մարդիկ, որոնք երբեք կապ չունեն հիմա Երեմյան ընտանիքի հետ, բայց ի սկզբանե, քանի որ եղել է Երեմյան կրթաթուշակ, անունը տրվում է Երեմյան կրթաթուշակի անվան տակ։ Եվ ունենք նաև լավագույն ուսանող մրցանակաբաշխություն, որը տրվում է նորից Ջավախքի 5 երիտասարդ ուսանողների, ովքեր գերազանցությամբ սովորում են թե Հայաստանի և թե Վրաստանի պետական բուհերում։ Այսօր ես պիտի ներկայացնեմ մեկ ուսանողուհու, ով Ահացիխեի ծնունդ է, թող մոտենա ինձ, մեր Վիկտորիան։ Ուրեմն Վիկտորիային ներկայացրել է Ահացիխեի հոմի խումբը, որպես գերազանց ուսանողուհու, որպես արժանի Երեմյան կրթաթոշակի հանձնախմբին ներկայացնելու, որովհետև ոչ թե մեկին եք ներկայացնում, մեկ ներկայացնում եք մի քանի թեկնածուների, բայց Երեմյան կրթաթոշակի հանձնախումբը ընտրում է նրանցից միայն մեկին, որովհետև Ջավախքի միայն մեկ ուսանողի է տրվում այս կրթաթոշակը։ Եվ մենք ստացել ենք նամակ Վրաստանի Հայօգնության Միության վարչությունը, Հայօգնության Միության կենտրոնական վարչության կողմից։ Սիրելի Վիկտորիա, ուրախությամբ կտեղեկացնենք, որ Հայօգնության Միության կենտրոնական վարչությունը ստացած ալնալով Երեմյան կրթաթոշակի հանձնախումբի ձեր դիմումնագրին արժևորումը, 500 ամերիկյան դոլար կրթաթոշակ հատկացված է ձեզ 2015-2016 ուսումնական տարեշրջանի համար։ Հաջեցեք ընդունեք մեր այս փոքրիկ նվիրատվությունը և ցանկանում ենք ձեզ հաջողություն ձեր բոլոր աշխատանքների մեջ։ Շնորհավորում եմ, հաջողություններն մաղթում եւ արդյունքից օգտվելով նաև պիտի ասեմ մի պատասխանատվություն և պարտավորվածություն, որ բոլորի մոտ պիտի խոստանա մեր Վիկտորիան։ Երբ Երեմյան կրթաթոշակի մասին դիմումնագիրը, կատադումը մենք ներածնում ենք, այնտեղ գրվում է մի կետ, ինչով է այս ընկերուհի կամ երիտասարդը խոստանում, ինչ ուղղությամբ պիտի աշխատանք տանի հետագայում այս տարածաշրջանի համար և ավարտի համապատասխան պետական հաստատությունը։ Եվ այնտեղ Վիկտորիան մեզ խոստացավ գրավոր ձևով, որ ավարտելուց հետո անպայման պետք է կապեր ու պահպանի սերտ կապեր մեր երիտասարդական կենտրոնի հետ և իր ռումանդ ներդնի երիտասարդական կենտրոնի պարգավաճման, ծախման, բոլոր բնագավառներում։ Ես ձեր խոսքերն եմ ասում բանավոր, հիմա դուք ավելացնեք, չգիտեմ ինչպես կավելացնեք, և մինչև ավելացնելը թույլ տվեք նրան հանձնել 500 ամերիկյան դոլար, որ ուղարկված է Հայօգնության Միության վարչության կողմից։ Հաջողություններ